Շաում Միրզոյանն Բաթումի կոլսի հետ կապված հիմա մենք տեսնում ենք, որ ազգային ժողովի փոխնախագահի մակարդակով հնչում են քննադատություններ, այսպես հա, ընդհանուր առմամբ ինչպես եք վերաբերվում ստեղծված իրավիճակին եւ արդյոք ազգային ժողովի փոխնախագահին հարիր է նման ձևով խոսել փոխորոշ Գիտեք, երբ որ սկսենք քննարկել հարցը ու ինչ է հարիր, շատ ասելիք կլինի այս պահին անհրաժեշտություն չեմ տեսնում լրացուցիչ որևէ բան ասել այդ հարցի մասին։ Եթե անհրաժեշտություն լինի, ես կասեմ։ Ես ասացի, որ հարցին չեմ պատասխանել, եւ եթե դուք մի քիչ ես կողմից, մի քիչ այն կողմից հարցադրում ասեք, ես միևնույնն է ասելու եմ, որ այս պահին լրացուցիչ որևէ բան ասելու անհրաժեշտություն չեմ տեսնում, սա չի նշանակում, որ ասելիք չկա, եթե ձևակերպենք ասել։ Աշխարհի գործերին միջամտություն տեսնում եք կաթողիկոսի կողմից, այսինքն երբ ասվում է, որ տարանջատված են պետություն եւ եկեղեցի, այս պարագայում արդյոք եկեղեցին եւ մասնավորապես կաթողիկոսը կարելին երկրորդը միջամտում է այլ գործերի, որոնք ըստ էության, այսինքն չպետք է արվեն։ Այո, պետությունը եւ եկեղեցին անջատ են եւ պետք է չխառնվեն իրար ներքին գործերին։ Միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ կաթողիկոսը վերապարը եւս Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ ունի բոլոր իր այն իրավունքները, որոնք ունեն Հայաստանի Հանրապետության մնացած քաղաքացիները։ Ես խնդրում եմ այս հարցի մասին, եթե հնարավոր համարում եք հարգել լրագրողներ, այլ հարցեր չտակ, որովհետև ես նախապես ասեցի, անհրաժեշտություն չեմ տեսնում լրացուցիչ բան ասելու, որովհետև ցանկացած նոր բառ կարող է նոր երանգ հաղորդել այս փոխադարձ հայտարարություններին, եւ այդ պայն դա մեր պետության, մեր ազգի համար օգուտ չի լինի։ Ասելիք իհարկե կա, վերաբերմունք իհարկե կա, բայց չեմ ուզում ասեմ։ Սա անկեղծ եւ ուղիղ ասում եմ, եթե հնարավոր համարում եք այս մասին այլ հարցեր մի տվեք։ Իսկ ներողություն, իշխանության ներկայացուցիչները այս օրերին հանդիպելու են կաթողիկոսի հետ, նման տեղեկատվության տիրապետում եք։ Տեղեկատվություն չունեմ այդ մասին։